Պետական գնումների վերաբերյալ ամբողջական եւ մանրամասն տեղեկատվությունը առավելագույնս հասանելի դարձնելու համար ստեղծվել եւ համացանցում armeps.am/ppcm հասցեով գործում է հաշվետվողական համակարգ։ Ռեալ ժամանակային ռեժիմով գործող այս համակարգը ցանկացած անձի հնարավորություն է տալիս ստանալ ամբողջական տեղեկատվություն գնման յուրաքանչյուր ընթացակարգի մասին, այդ թվում կնքված պայմանագրերի եւ դրանց կատարման արդյունքների վերաբերյալ։ Ձեր համար ստեղծված է հնարավորություն առցանց տեղեկություններ ստանալ նաեւ յուրաքանչյուր մարմնի գնումների մասին, իրականացնել համեմատություններ եւ վերլուծություններ։ Գնումների ընթացակարգերին վերաբերող ցանկացած գործառույթ համակարգում արտացոլվում է ավտոմատ եղանակով։ Առավելագույն թափանցիկությունն ու լիակատար եւ մանրակրկի տեղեկատվությունը հնարավորություն է տալիս ցանկացած անձի տեղեկանալ եւ վերլուծել գնման գործընթացների ողջ ընթացքը։ Եղեք տեղեկացված, դա մեզ համար կարեւոր է։ Հայաստանի Հանրապետության Ֆինանսների նախարարություն։